Քրիստոսի բարբարան անունով ողջունենք յուրաքանչյուրս, սիրելի քիների եղբայրներ, որ քո այստեղ եք գտնվել, նաև ողջունենք ողջանուն որոնց այս խաղի մեջ ուղիղ եթերով մեզի երդերին օրթան են գալի ու մախտից եք բոլորին։ Եկեք սիրելիներ, ողջունենք ձեռնական աղոթքով սկսենք մեր աշխատանքը։ Օրթան մեր Մոր Հիսուս Քրիստոս, ամեն։ Հայր մեր, որ երկինքս ես, սուրբ երկիցի անուն քո, Եկեսե արքայություն քո, Երիցի կամքո, որպես երկինս երեդի, սաց մեր անալազոր, դու մեզ այսոր, և թող մեզ սպարտիսներ, որպես եր մենք թողում մերով սպարտահանաս, և մի կանդիրս մեզի փորձություն, այլ բրդյաս մեզի չարե, զիկոյի արքայություն և զովիչում և պարկ հավիտյանս ամենից, ամեն։ Բարի եկածեք սիրելիներ եւ եղբայրներ, իրոք սուրբ ներկայության մեջ։ Այն Աստվածը, որ մեզ ստեղծեց, այն Աստվածը, որ մեզ կյանք տվավ, այն Աստվածը, որ մեզ կանչեց, իր թագավորության մեջ մեզ ավակներ ընդալու, կհավատանք, որ այս պահում ինք այստեղ ներկա է, կհավատանք, որ մեր հավատարիմ Աստվածը իր խոստումին համաձայն ներկա է այնտեղ, ու իր ավակները կհավաքվին իր անունով, կհավաքվին զինք մեծարելու, կհավաքվին զինք բարձրելու։ Եվ խորքի մեծեր էր մենք այսվելը վենենք ծնձությանք և ուրախության։ Որով էր մեր Աստվածը արժանի է։ Մեր Աստծո դված խոստումները մենք ամեն օր դվայնենք մեր կյանքի մեջ։ Այս դժվար բարականդրու մեջ, այս նեղ օրերու մեջ, աշխարհի դառնալի վիճակի մեջ սերներ, ուրիշ բան մեզի չի դաստուրել, ուրիշ բան մեզի դանդում չի վայր, եթե ոչ մեր դիրոջ խոստումները։ Եվ դերին է հիշել դիրոջ խոսքը, որ լսել, իմ ժողովուրդս, իմ փարիքներովս պիտի կշտանա, իմ ժողովուրդս, իմ փարիքներովս պիտի կշտանա։ Այո, մենք Աստծո ժողովուրդ ենք, մենք Աստծո կապկանինք, և Աստված իր խոստումը կհարկե, Աստված իր խոստումը կվահե, որովհետև ինք հավատարիմ Աստված է, և նման Աստվածը գարժի սիրներ, որ մենք հոգիով և ճշմարտությամբ մեզ արեն, նման Աստվածը սիրելի գարժի, որ մենք կյանքի ամեն մի մանրամասնություն իրեն հանցնենք, իրեն վստահենք, եկեք սիրելիներ, այս մտածումներով, այս գաղափարներով սկսենք մեր կառավարությունը, մեծանենք այս Աստվածը և ասենք, դիրոջը նոր երկերք եք ձեզ, որովհետև դիրոջ օրհնությունները ամեն օր կդառնան, ամեն օր կդորոգվին, և մենք ասելներ, դորոգված հոգիով եկեք սկսենք մեր կառավարությունը։
porta la mobil. Ajungi în gorile țarbii, corone de intens, dar pe posantele, dar pe posuțiunele, azator, hastor, dar ești ora situației. Era sporturile amarie de pe sen, parcu amvanul tolte, parcu iergare ucean, parcu soluțiană, parcu arașul ucean. Aleluia! Amen! Ուրախությամբ կվերածեն։ Մեր կյանքերում մեջ սուքը մխիթարությամբ կվերածեն։
Iglesia, ultima rezare de la strază, el se tolde, tu ne ciură sta suzitivi, tu ne dă tutiună stăpătiună spohății, să nu ziani e bura bucea, tu ne dă dar de jare sfinții, o chi ameții, tu ne ții în amfalității. Facă la tu ne dai ceamă, nici la închisneci, facă la tu ne dai ceamă, cu jocul de ea. Yeah.
ինչպես որ ասեի, ամփոփ են երաստված, հաստատուն են երաստված։ Եվ ինձ ծերնե բանը ներողները խոնարեցնենք, եւ իր ընդհանուր Մարիակուրը մեր բոլորի նամով քողության, շնորհակալության, բարապանության եւ ներառակի հավատ բարձրացնենք Աստծո։ Հալելույա։ Այո, դեր քողություն մի դիմացան ենք Տերոջը, մեր բոլոր սրտովը, իր բոլոր սկանչելիքները դիմացնենք։ Քեզմով, միայն քեզմով ուրախ դիելնան ու ծնցան։ Քո անվանը ծալմոս դիերկենք, ով քարծիան։ Եթե անցյալին հավատքի հերոսները իրենց ամեն բարականերու մեջ ծալմոս կերկեին, գմեծարեին, գպարապանեին, եւ անոր որպես արդյուն թուր դրաշքները գործեին։ Հայր, որովհետև դու նույնն ես, երեք այսօր եւ հավիդյան, ամփոփող ես, ամենակարող ես, ամենաքեդ ես, ամենուրեք ես, ուրեմն դու ինչպես որ Բողոսի եւ Շիղայի հետ խանդի մեջ էին, այսօր ամեն մեկս, ուր որալ գտնվին, Նեղության, Ուրախության, Փառքավաճումի, Ցավողության, ամեն վայրի մեջ, ամեն բարակայի մեջ, դու մեր ողքին ես, անոր համար միայն գարժե քեզի մեծարել, քեզի կողերքել, քեզի փարափանել, եթե երկնքի հրեշտակները, փյուրավոր սուրբերը, 24 երեցները, քիշեր եւ ծերեր, դսեին ամեն օգնություն, փառք, իմաստություն, գողություն եւ բալիկ, զորություն, կարողություն, մենք ավելին դսենք, ով Տեր, ավելին կուզենք դսենք, որովհետեւ դու սերես, ով Տեր, դու համակ սերես, ու սերը, ու շնորհքը, ու ողորմությունը երբեք չի բացի։ Այսօր ալ օրվան ստեղծեցի, որպեսի մենք ծնցան եւ ուրախն անթալոր մեջ։ Մեր հույսը տունես, մեր լույսը տունես, որովհետեւ հայր, եթե որ մեզի գյանք տվիր այսօր, արժանի է, որ մեր պերանները միայն քեզի կովերքելու կանանքով դեր։ Այսօր գմերժենք եւ որոշում կարդենք, որ երբեք դրդունչ պիտի չդենք, երբեք ներկա վիճակին պիտի չնայինք, այլ մեր աչքերը միայն քեզի պիտի սևեղենք, որովհետեւ դու մեզի հաղթության հոգի տվիր, բարդության հոգի չտվիր բաշտերիս, եւ խոստացար ու փյուրավոր խոստումներուն համար շնորհակալ ենք, եւ ամենե լավագույնն է, որ կսես Տերոջը ապավինոտներուն ուժը պիտի նորոգվի, առանց արծիվներով ես թևերով վեր պիտի ելեն, պիտի մազեն ու պիտի չհոգնի, պիտի քալեն ու պիտի չթուլան, հալելույա, պարտուդան ով Տեր, պարտուդան ու անցիդ համար, պարտուդան ու խոսքիդ համար, պարտուդան ու ներկայությանդ համար, պարտուդան որ դու միշտ կգործես եւ մի գործես ամեն մեկուս կյանքի մեջ, որովհետեւ ամփոփող ես ով Տեր, եւ ամեն մեկուս համար ծրագիրը գիտեք, ծրագիրը ունիս փառողության եւ ոչ թե չարիքի, մեզի բավականը եւ հույս մտալու, անոր համար այսօր ուգանք բոլորս միասին գսենք օրդիանը նա մեր դերը, ավիդյանս հավիտելիս, Իսուսի անունով, ամեն։ Yeah.
Ինչքան էլ դերում ներդաշնակ կարևորի է դիեզավի։ Անոնք իրենց հակերը կանի եւ Հիսուսի ոգին աչքը դնեն։ Անոնք գողո Մարիան քեզության աչքով։ Բայց փակելու Աստծո որ այս աննշան վայրը, որ երկաթուղի վրա գտնա Ալլահ ասելի չափ դեր չաղի։ Դերը մեզ շնորհած է։ Դերը մեզ դված է, որ մենք հավաքենք այստեղ եւ մեզ անենք իր անունը։ Դերը մեզ շնորհած է Սերներ, որ ամեն իրական եւ իր հետ հանդիպենք։ Եկեք Սերներ, ինչ պատրաստենք, հանդիպելու գիրոջ հետ իր խոսքի միջոցով։ Եկեք պատրաստենք դերանցերը, պատրաստենք մեր հոգիները եւ մեզ անենք իմիան Աստծո։ Ասեն փոքր տուն միապ մեզ խորտաշարի ես մանքին։ Thank you.
Բարքի դիրոջ Վարսօխնյան Պաշտամուկի համար դերօքներ երկայավոր դերօքներ քույրեր ասկերեցի դերօքնյան Պաշտամուկի համար իսկապես դերօքիներ գխայտան եւ դերօքի դպարապանին եւ գվայլին իր ներդարձնան Աստո փարտուդան կոմի կոլորս այս սրահի համակված են կոլորս այս սրահի այս քրեն ներսմդան եւ ինչի՞ չէ օրվեցան հանդուրս պիտիքան եւ մեդուներ պիտիքան իսկապես դերօքի սրահներ կեղեցի են Ես ինչպես որեցի ներս մտան, եւ ամեն շենք իրականության մեջ ամեն մեկ դեպքով երբ ունի մուտք եւ երբ ունի ասեպիտիչումը, պիտի բաշտեն, պիտի պարապմանի կտեմ բիլիական մենդրուները։ Այստեղ մուտքը եւ երբ ունի դեր, բաշատ մը, կանգատ մը դեղ է, մուտքը դարպեր է, երկը դարպեր է։ Սուրքիրքի մեջ Եթե նկատի առած եք, քիթ մնա, որ երկի մասին խոսք, երից քիթը։ Բայց իրականության մեջ, եթե դու ներած ես, ուրեմն պետք է մուտք ունենաս։ Չեմ գիտես, ու քիթի մեջ, եթե ասեմ, ասի, որ քիթը ավելի հարմար է ասելու, որ մուտք է։ Եթե երից քիթը երկ է, հեսվար քիթը, այո, հապետ։ Ժողովուրդը, Սրայելի ժողովուրդը դուրս եկավ Եգիպտոսեն, եւ այնտեղ հիշված է երկրի մեջ, բայց հետո ներս մտավ Կանանու խոստացված երկիրը։ Դրանք դսել, որ Հեսուս գիտը մուտք է նաև միևնույն ժամանակը։ Այսօր, ինչ որ դեր ենք սրտիս վրա զանգացուց, ինչ որ լսեցի, ինչ որ կարդացի, սերտեցի, ուզեմ ձեզի հետ դիսել։ Եվ եթե առաջին բարքերը տնենք, ինչ գտեստեք, ինչ է դարբերություն երկուքի մեջ։ Խաղալ է կոտորի։ Խաղալ է կոտորի, կդակրայան։ Ուրիշ։ Մանտարջուրերը։ Այո, մի հատը զով է, իսկ հույսը կետ։ Ինչ կա ուրի այսօրվանություն հետ, իչվերս կիտատարնանք, եվ մեր այսօրվա խորտազության, ասենք, Nüte werden nachher wieder Allah Zov te kennt. Zov te kennt. Schaftwamitsch nicht gegangen, Taiev. Wo ist denn hier Schaftwamitsch? Aske Arach Alev gegangen, Taiev. Gedeste, wo ich vor Jesus gekalle, er ist gegangen, Gott. Pernangani, wo du hoch, er ist betunen, in der Angstanalu. Եվ ընդ ինքը դահանգստանալ է, ուզել առանցին մնալ, ժողովուրդ իրեն չէր սիրել, այլ իրեն գետան։ Իսուս կպնդրեր, որ ինքը դահանգստանալ, իր առանցին ժամանակ ունենալ, ահոթել, բայց եվ ամեն ժողովուրդ իրեն չէր։ Ուր որ գետար, ժողովուրդ իրեն գետար էր։ Եվ մեր սպասմություն իր երեն գետար։ Ինչն է պատճառը, պատճառը այն է, որ ժողովուրդը պետք է ունենա, գալիքներ ունենա։ Եվ Հիսուս իրենց բոլոր պետքերը կկոհացնի էր, այն լա ֆիզիկական, այն լա հոգեկան, այն լա բժշկական, ամեն տեսակի պետքերը կկոհացնի։ Եվ ասի, որ անշուշտ ցավով, ինչու այսօր եկեղեցի նույն ձևը չէ, ինչու այսօր ժողովուրդը եկեղեցի չեն կա, ինչու այսօր ժողովուրդը որ պետքի և գալիքի մեջ է, քոնի հոգևոր գալիքներ պետքեր ունի, ինչու ամա ժողովուրդը Մարդությունը եկեղեցի չեն տա։ Ինչո՞ւ ամեն եկեղեցի մեջ բարապատրոններ կտեսնեք։ Ինչո՞ւ ամեն մարդությունը կտեսնեք, որ փոխանակ եկեղեցի է տա, ուրիշ տեղ է տա։ Եվ ասում եմ ցավ է։ Ուստակ բոլորիս համար ցավ է ասում։ Այսօր մարդությունը ամբողջությամբ բերք ունի Հիսուսի Եվ այդ բերքը եւ գալիքը իր եկեղեցին է որ պետք է փոխանցնեմ։ Իր զավակներն է որ պետք է փոխանցնեմ։ Ես եմ ձուն պետք է փոխանցնեմ։ Ամեն մեծ։ Գիտեք, որ 19 դա վերջավորական COVID-19-ը սկսավ։ Ժողովուրդը տեղի մասին ուտներ։ Տեղը դիսպասեր։ Կամ տեղը չէ, բազմաստ դիսպասեր։ Եվ երբ COVID-19-ի
vaccinul este pregat, jumătate din meza mașturi nu bazeți, vorbesc vaccinare, vorbesc intră cei bani. Hai să o ne nimeni vizionă. Mașturi bătuni, Iisusi. Hai să o mașturi vivante. Hoche vor ales, bați-i vă ales. Ce mult de la Iisusi? Înci pe sport, mazeți-i, e vaccinare. Înci de bacioară. Înci de gafnică. Iar vă avea mege vivante, e tegă timațele, ați mă de nou, a tegă cearele, vor încă fugi. Bacioară de mege, vor așa se disfraza la țară. Vor astăzi o buță. E credeți-mi, varmântă e varme la nebă. Și-a cidat pe el, așa are. Gădere, și-a zanul fost. Țava lui, ca să-i la gantule. Ai să urmati ce este dat pe rutul. A susul va vagen, așa are martoze. Pații vorinte de se vorbirea lor în tine. Sigheta, pații vorinte, voroși și-a mărăcă, zonbă bautul în dubahe, cam un cent de hoche vor pare în forțațe. Am este nevăr ies mege gâceașca în miști de edă. Amen arbă de lemne deste. Mitchez zarent și ce rață vorind ca avarațiale. De varmul că gâdesc mei, hosfas că gâdesc mei. Nu ne spuneam că am gârbețat, am vaie pare în hosețat. Păi să astăzi pahti pe mă, în ața vă avarațiale. Nici dar pare țat. Ii gheți vațcă, ii varmul că așa are mă. Pentru că ești avadațeală de orice scații vorbim de avadațeală. S-a visă dobor, ai se, vigeam, am și spația avutul iertan, ca atelie, ești ce mi se polă, pe ați spuneți, mă adumez acum s-a avut, apeți. Așa, pohănăt, astăveliu, în ce l-am lăsat, mei pe ce astăvi, așa, mei pe ce astăvi, a sus mei, e mei aștăvi, astăvi. Ca țava era la întâlnare vor. Pohana de gheheții noastre nu, așcarne vor gastea. E gheheții. Iar gastea e gheheții în avadația ne nu vră. E gheheții în zavac ne nu vră. E vașor de avadația în zavac ne, e gheheții în zavac ne, că va vin, am vezi în cuvesc. Așcarne cum ar fi că va vin. E vorina de bidea pe nasur. Orinat nu vor, intele, astuzor și-o vătim mecele. Încât te vede failață din ochiul de altul, rașcleră. E veșat cu papatea lui Gorete, zânază la el, și amănare și cea în zânază la el. Hai să vorbesc, încă aș calit, iau de varul cu rețat. Ai sansă, acalme. Acar, Polul schideng, vor israeli și-o mătunet miațat, gerhez, dar mirzovă, inc vaileți diroci hrașmieră, inc da acovă de sav, da să patișneră, vor ecceane pindosivră, inc de sav, inc pe asfalt, dar mirzovă, gerhez, e turție gană, rașanițe vă, inc de sav, inc pe mosez, baci de sav, nechi baci arov, inc pe paravon, baci de sav, îl zavadă, antrarică, mahanalov. Ai spărul de stelov. Vailelor de roci mergațiună, vailelor de roci clașteră. E parbuțună, e sârbuțună. Hai să vă ambesc. Ii va muncă, nămâne, așa e, martos. Înce la păcar, cea gaj, e va pop. E Israel, gerhez, dar nu-i zovă, bete vor, chedă, să ne hortană în chedă. Vorbesc și jarachel, hostațivați el bine. Cealaltă, canalul e bine. E vorbesc și cealaltă, Betche vor bade la zmer. E mince ei bade la zmer, cei chide Iericovii bade la zmer și anor bade la zmer. Asfați rașalițe vă. Mici am vedeți, e vire în cafteții. E vis, e asfați angel, bafer de vă. Vă voci mecțe vă, ci modelan. Voci mec pania. E pic avar cearme. E vă spagăm bolon vopți ce vaznără. Nu-i nici E nici vor boschi arzatca, adică atâra mi-ai astuză.
Haideți, apar în celălalt. E greu că atunci în Galtan, El te este. Rămân, Iesu, eu te rog, nu frumești, că de asta e asta. Harvază, dar acela mare bilatan, e vece bilastin, dar asta ină, să am, că să am eu. Amen. Anumor, e votor, e voprin, să pot. Amen. Pai să se vali votinere, năzovați panel Bacarov, hanțat protețin. Cazi vutai țeren, zapai votin, carmin votin, atar, novazen, araf. Diroci parbutune, Israeli votin în vrea, porpochețar. Aina de Iisus a care ne sau. Am și timp ce a pască, vece pască, tu zău parcă tu nu vor pochețat, urși paderați nu vezi în vor. Iar pe ce pa fatu ești? Iar e copii paderați nu vezi, pa se va vezi, pa te vezi ani, e zohertul. Aina de Iisus a care ne sau. Votis. Hima Israeli de la suzo parcă, e cu mehtăt anor hostovane. E cu urazăt hima în zi haipne. Înțme, hima. Așa că asfalți, Gamați, gamați, haideți, te înște, ba ceară vor să arici o multă parte de asta. Ba putine te uzec pe înapte la ta, Iisus, e de rog, cum frumeci. Ana jamanat, atar, ba da sandă, ba pe Iisus, nu sa. Irafțele ies, Israelin, de asus un ten mehco, zice. Aha, razăs. Așa când avarim aici, avor panvaz papelonii de rabună, uie du halus, si, si, arzat, Iisus, Sigeri zamuteam voschi de zumă de sa. Uțam da na loc ari, e va aha anon in vranis meci, povinda, bahvazen, u arzată anor, da. Acar, meh porzeț, iar in hahteț, astuzoi, patră. Arab, an inci vor astuzoi, an inci vor surpe. E va anor bacearov in te dujeț, anor bacearov Israel dujeț, anor bacearov Israel. Մի կանի տասել ուզենի վերցնել, միասին խորդածել այս հատվածին ինչ են։ Շատ երկար մի միչ խոսին։ Ավելի պիտի դա հաղոտքի նվիրունի երկարը հաղոտքի։ Առաջին կարևոր տասել մի պայրս է պոլես, որ ուզենք միասին վերցնել, որ ինչպես որ գիտեք, որ առաջնորդը մեզ թեր ունի, ո՞ն է մեկ դասակերպության մեջ, ինչպես նաև իրենց մեջ։ Նաև ամեն մեկ անհատ, ամեն մեկ անդամ իր մեծ տերում։ Եվ պայուս է քույրս տուն մեծ տերում իր Աստծո տակավորության մեջ։ Քու գեզվածքդ, քու վարմունքդ, քու խոսվածքդ մեծ տերում։ Մենք սկսում ենք, մենք ազատ չենք ամեն ինչներում, մենք ազատ չենք, ինչ որ ուզենք խոսենք, ազատ չենք, ինչ որ ուզենք ուտենք, ինչ որ ուզենք խմենք, ինչ որ ուզենք հագնենք, ինչ որ ուզենք աշխատենք, մենք պատասխանատու ենք, ամեն մեկս պատասխանատու ենք, ինչ որ նա կուտիրքդ, եղբայրս է քույրս, ատար առաջնորդ չէ, բայց անհատն էր Իսրայելի ժողովրդին Պանահի մեջ, բայց իր մեղքը պատճառելով ամբողջ Աստծո ուժը։ Այսօր շատ մահվանացյալներ, կարգ մահվանացյալներ, իրենց բարմունքով, իրենց խոսվածքով կարող են շատերում վնասացնել։ Այսօր մենք կանչված ենք, որ սկաստն է, սկուշին է։ Եվ պետք մի իսկ որ ես պատասխանատու եմ։ Մենք ամեն մեկս հաշիվի դարձնում, եւ ամեն մեկս պատասխանատու ենք, եղբայրս, երկրորդ։ Եթե գիտացիս, արդյոք ինչ կխոսես, ինչպես կբարվես։ Եթե չես մտածած, իր խնդրը ոսկուշել է, ինձ մի ես սկսել։ Մարդիկ որ են մեզի կգտեն, խոշարածություն կգտեն, եվ կտեսնեն, թե մենք ինչ կխոսիմ, եվ ինչ կբարվիմ։ Չլա որ քու բաճարովդ, չլա որ ին բաճարովս մարդիկ աղոտարը չտարը, կամ եգերիցի աջարը, բայ։ Հիմարդությում սեզի հասկար, արդյոք ակար իրավում կուներ, որ ինքը վերցիներ ան ինչ որ տեսավ, արդյոք, գիտեք այս ժամանակ, ինչ ժամանակ, ամեն անց որ կու պատերազմ էր,
Իրա ոնք ու ներ ապերազմինչ, ինչ որ դեսներ ավարեն վերցնել։ Գամ անձնական արդեր գամ վերջը պոլոր վխում կովին պաժերին։ Աթո ակար իրա ոնք ուներ։ Ուներ։ Եվ չուներ։ Ուներ եվ չուներ։ Աս պատաս ասանցում ինչի պատասնանց ուզեր ուրիշ հարցնում դա։ Եվ ուզեր որ համարցակ լան։ Ես արդիշում համարցակություն սպիրի պարսացել են։ Ատո սերային հարաբերությունում եղ է։ Այո է ոչ։ Այո եր որդուն ամուսնացած ես։ Անշուտ սել չետ է դուտում ամուսնացած ես սել է մեղջ է։ Մի այն ժամանակ մեղջ է, երբ որ հու զույգի հետ, հու գանքի ընկերիդ հետ դրես ասպորժելությունը։ Մեղջ է այն ժամանակ, երբ որ դու ամուսնացած չես, կամ նույնիսկ եթե ամուսնացած ես, հու գանքի ընկերոջ հետ չես։ Ուրեմն, բարական շապան կորոշ է։ Ակալի բարական ավար արդենի մեղջը, բայց որն է ասված, հստակ պատվայել դված է, որ չի վերցնեն, և ադիկ աստուծո դրամատրեն ոսկի դեղարձածը, իրը համարադի մեղս է պեցավ, և ադոր ինտը համանոր ման սուպ կին բջարից, ոչ թե միան ինտը ամպրոջ իսրայլ, ինտը է վնդան է։ Բայց եթե ատար քիչ մհամբեր էր, քիչ մհամբ, մեկ պատերազմի մեջ ասված արդոն ես որ կացեք, և ինչ որ ավար գրեցնեք ցեզի, անասունները, ոսկիները, ինչ որ գա ցեզի, բայց ինչ ամբերց, որտև ինք աշխարհի վարմունք ունեցավ, իր աչքերը ոչ թե Եհովային, ոչ թե Սուրբին, հապա աշխարհին տարածված էր։ Եվ հիմա կարևոր հարցը ու կա։ Ինչու համար ակար այս մեղքի մեջ ինա։ Ինչպես որ ասինք ակար Աստուծո ժողովուրդն է, 40 տարի դիրոջ ներկայությունը, դիրոջ բարիկները գվայել, ռաշկները տեսած է, բալիջները տեսած է, վայլած է դիրոջ ծրբությունը, արդարությունը, տեսած է 10 բալիջները որիչան Եգիպտոսի ժողովրդին վրա, տեսած է ինչպես Մովսես Աստուծո մարդը ինչպես պատճառեցավ մեկ մեղքի պատճառով։ Ատարություն, այս կամ բան տեսնելով ինչպես կհամարցարիս, որ այսպիսի մեղք կփոխես, և հստակ պատվերը դալով, որ պետք չէ ոչ մի բան բանը։ Բայց այդ ինքը արդեն կպատասխանի, չեմ գիտե վերջի համար գնանք դրել։ Ակար պատասխան դվավ ես ունեցավ, իրավցնե ես Իսրայել դերաստություն թե մեղք փոխեցի։ Ահա ավազս, այսինքն ավարի մեջ ավոր պանված պապերոնի բերարգումը ու 200 սիգր արձակ 50 սիգր ծառության ոսկի լեզունը տեսա ու ցանկանալով արի։ Ասի մեկ ու մեզի գիշեցն է։ Այո ալի։ Եվ այն։ Տեսավ, որ դուդուղը հաճելի էր, և երբ տեսավ, ցանկաց, երբ ցանկաց արավոտ ենավ, ու մեղքի մեջ ենավ։ Ակար իտի իր աչկերը չտներ այն ինչ որ տեսած էր, հապ իր աչկերը պարսացին էր Աստուծոն սուպ Աստուծոն, իր ճամպան պիտի շարունակ էր, և ուշ կամ գանուխ ինքը անոր նման և ավելին պիտի ավեր, բայց որտև իր աչկը դրած էր այն ինչ որ տեսավ, դեպ հետո ցանկացավ։ Եղբայրները քուր էր, մեր պրոբլեմը, հավատացյալում մեծ պրոբլեմը, որ մեր աչքերը ոչ թե Աստուծո Սուրբության, ոչ թե Տիրոջ խոսքին, ոչ թե մեր Տեր Հիսուսին, հապա աշխարհի ցանկության, աշխարհի հարստության վրա է, որ մենք կենտրոնանք, և այն ժամանակ է, որ մենք գնանք։ Ավարտի այն ժամանակ է, որ մենք կրմանանք աշխարհի, և ոչ թե որ Տեր Հիսուս Քրիստոսին։ Վերադառնանք մեր վերնագրին, ձով տեկետ,
Եթեք Յովը Սրայի ժողովուրդը ժերկեց ձողը, կարմիր ձողը, եվ այդպիսով էլ դուրս եկան Եգիպտոսի իշխանություններ, որ անդերվ իրեն քերի էին, Աստված իրենց ազատացրեց, եվ երբ իրան ձողեն, բերքում էին, որ մտնեին Կանանու երկիրը, եւ անոնք պետք է որ ջերկեին դարձյալ ուրիշ արկելքը, որն է հորդանան Պետրը. Եվ հավասի այն ժամանակ է, որ իրենք պիտի վայրեին, ժառանգեին, Աստուծո խոստացված երկիրը. Մենք կար նույնպես սիրելիներ եւ երեխաներ. Մենք կարմիր ձողը կջերկենք, որ կնշանակի, որ մենք կազատակրվինք Սատանայի իշխանություններ, մեղքի գաղափներեն, անշուտիրով շնորհքով, Հիսուս Քրիստոսի դերասպանությունով, եւ անդեր առաջին հարկտրվան անցնելով, մենք պետք ունենք անցնել երկրորդ հարկտրվանին. Մենք պետք է որ քեզ ջերկենք, մենք պետք է որ անցնենք խոստացված երկիրը, մենք պետք է որ անցնենք օրհնված գյանքը, սրբության գյանքը, եւ հատիկա պետք է ունենք քեզ ջերկելով. Եթե մենք ուզենք Հիսուսի նմանել, եթե մենք ուզենք օրինակելի լինել, եթե մենք ուզենք որ մարդիկ շահիլ եւ եկեղեցի դարել, եթե որ ուզենք նման, պետք է որ մենք չգնանք կելին, հորդանալի կելին ապրել վրա. Գիտեք ցավալի է, որ հավատացյալին որոշ մասը, գամին ծովը գջերք է, պարկ Աստծո, Սատանայի իշխանություններին դերուտներին դուրսում տա, Աստծո զավակ կթարմա. Բայց երբ ուտա կերինքով եզեր կգնա։ Եվ ինչ որ պետք է անել, չնար։ Ձեր սիրելի ոմանք վաճելի է Տեսարանը, կերին եզեր կցու գործարանը, որ գալիցները։ Ձեր մեջ գիտեր, որ ատկեն ավելին, ածարին, ինչ որ ավելին իրենը սպասել։ Սիրելներ, եթե մենք ուզենք իսկապես վայրել օրհնությունը, սրբությունը, երկինքը երկիրը, պետք է որ քեդը անցնենք, պետք է որ ջերքենք եւ անցնենք, եւ հատիկա ինքնաբերաբար չկա։ Գիտեք, եթե մենք գաղաշխարենք ազատի մեղքին եւ Սատանային իշխանությունին, հատիկա գարանտի չի դա, որ դու ոգևոր կյանքի մեջ կգա աճես, դու չես աճի ոգևոր կյանքը օտոմատիկորեն։ Այսինքն որ կան ժամանակ, որ ֆիզիկական ապես է, դու նեղ որ ամեն օր գանցնեի գանքի մեջ, դու գումարինդ դաժի երկում ես նա, բայց հոգևոր գանքը ապես չէ, չի ինչ նշանակել, որ դու ազատագրվի Սատանայի մեղքին, Աստծո զավակ դառնաս, որ դու հոգևոր ապես կաշես, դու դերում ես ինձ պայլս երկում, դու պիտի աշխատես, դու պիտի պատերազմես, դու դժամիներում ես պետք է մերցրես, դեռ ուսու մեջ է ճշմամիներն պետք է վերցնես, դու վրա պետք է աշխատես, սուր փոքին գալես, այո, բայց սուր փոքին բտուները երևալու համար դու պետք է ճանկապես, ձարով ես բտու դա պետք է որ դու ճանկապես, հողը ինչ արես, չուր դաս, չեմ գիտեր ինչ պետք է անես, մենք ասում մեջ է որ շատ ապկան, գինանք, եվ եկ որ թանկրվանը, կրտրվան մեջ կսահողին, գիտեք Պարիսպի երիկովի պատերազմ մենք որ հրյաները հաղթեցին, այլ մենք մտեքը դեսնենք Աստուծո զողությունը, մեծությունը, հրաշքը, որ Պարիսպը պլավ, մարդկային ոչ մեկ պաշին կարող է, Աստված է որ կործեց, բայց հարցումը, եվ որ Պարիսպները ինգան, պուլ եկան, Իսրայել զողութը հաղթեց պատերազմը, հաղթեց պատերազմը, ոչ, մինչ է որ ես չմտան եվ պատերազմեցան, մինչ է որ սպանեցին ճշնամին, ան ժամանակ է մահատեցին, Մովսես գարմիր ձողը ջերկեց, բայց Իսրայել ժողովուրդը բրկվեցավ, մինչ է որ գարմիր ձողը չանցնեին, չբրկվեցավ, եղբայրս եղբայրս, Աստված քեզ բրկե,
բրկությունը ապահովված է Հիսուսի միջոցով, պատկերված ֆորմալ։ Բայց արդեն ես կուտակ ու բաժինը եւ կուտերը, որ դու ամեն օր պատերազմիս։ Երևելի եւ ոչ երևելի ճշտամունքն է այդ։ Հավասի այն ժամանակ է որ դու միացես։ Եվ դու ես նաս։ Ինչպես պետք է լինի։ Աստծո նմանելով, Հիսուսի նմանելով։ Ժամանակ որ դու Հիսուս Քրիստոսի Եվ այն ժամանակ Քրիստոսի ոդը քու վրա դասնի։ Եվ մարդիկ դասնի եմ ցեմ, վաո, ասիչ անուշով է, ասիչ կորեք տոչ վրա։ Ես ալուզ եմ, այն ժամանակ դրավ են սիմիացի։ Այն ժամանակ է, որ մարդիկ բիլիկան է գերեցի։ Այն ժամանակ է, որ մարդիկ երեցին է բիլիկեցի եմ ասված պարավովի։ Ուզեմ վերջին բաղկությունով վերջացել եմ, որ այս մի տավել է ստացի։ Եթե գտեն եսօր եւ ճաշելով գիտան գիներ խամոց գիտան եւ ես ճաշեր պատրաստ։ Ես սովորությունը հիմա ինչպես որ շատեր ասողություն եմ որ մեր գիները կամ մեր մայրը ճաշը պատրաստեն մանավանդ դե հունիսը յետան եւ ասպես դիսի գուտունը ռե մեր ցերքի ծայրողը մադովը միս արնենք եւ հանդեսեն Ես շատ ապտեսեր եմ, իպրտեր, որ գարձիք ստամ, բայց նվատալիս մի սուտ եմ։ Եվ երբ մի սուտ եմ, գվայդ եմ անգա, ձեր կսխողի, երտան ձեր կսկլվամ, երբ կանսը։ Բայց աս շակվա մեջ, անսար շպատվա մեջ, ուրջ փորձալություն ունեցա։ Եվ սկսան միսի շաղել իր հետ եղացը։ Համեն մեր լոլիկը չեմ դեմ ինչ է։ Բավական շաղեցին, մի քանի բավականներ։ Եվ մեր պերջացալ, ծենոս չէ եկրած։ Ես սա որ ծերկս միսին շատ չի դարդարեր։ Միսին ասեցությունը ծերկիս վրա է։ Եվ ուզեցի ծերկս տվալ։ Լվացի մեկ, երկու, երեք, ալկոհոլ, սպիրտ, չեմ տարդարեր։ Չնու մամի այն բարական ետալ էպիսի գիվես անել ու դել է մերքը։ Անդեր շատ չտով գազներ ասեցություն։ Բայց եվ որ շաղեցի իցեր կս միսը ով միսին ասեցություն ձեր իսկրանցավ։ Եվ անոմ ասեցությունը մի կան որ է դերց։ Հիպանիր է կույրեր նույն է բարական, հինք վարկան, դասը վարկան, իհան բաշտամուկի կարող չէ որ մենք Քրիստոսի հոտը մեր վրա կանցնի։ Մենք պետք է շատինք Հիսուսի պետք է որ ժամանակ անցնի։ Կամ դերս Հիսուս պետք է ունեցի շատ։ Որպեսզի իր հոդը մեր վրա անցնի։ Եթե գուզենք աստել, եթե գուզենք մարդոց երեց իրագրել, եթե գուզենք մարդի կանև աթորները մեծնել, պետք է որ ասեցություն ունենք։ Պետք է որ մենք Քրիստոսի հոդը ունենք։ Մենք պետք է որ Քրիստոսի նման։ Եկեք ձեր աչքերը փակենք եւ աղոթքի մեջ ընանք։ Այսօր չեմ գիտի ասված ինչ խոսեցավ քեզ, ու փոքին ուր քեզ խոսեցավ։ Բայց Աստծո խոսքը բարի չի դառնում։ Եթե բանս եք ուրես, ամեն մեկս անհատ անտամ եւ նայ բարաշտակ ունինք մեր ասեցություն ունինք մեր կարևորություն իր պարիս առաջին գետը որ մի սկսեց է ես անոր համար եվ որ սկասության հոգին մեր մեջ պարսացինք գիտացինք մենք որու զվաբներ մենք որու գնեգացինք գիտնամ իմ իրավոնքներս գիտնամ այդ իմ բարդավորություններս։ Ես ամեն բան իրավունքում ունեմ։ Ես որ ասարակել շատ անգամ գիհիշ է։ Եկեք մանդել եմ կուտել։ Եվ հատկապես, եվ որ մարդուց մեջ կմտնենք, հիշենք, որ մենք թագավորի զավակներ ենք։ Մենք սուրբին զավակներ ենք։
Trebuie să azi era avut ciunii. Eu zis spre Sfarbelu. Matos spre Sfarbelu. Așharaim mă dar nu pe Sfarbelu. Apoi sub astăzi am adică e să nu puteam pe ceva. Trebuie ca ce să desnem o schimb arzata. E zi mașcă să diverse lucruri. Sub astăzi. E să nu puteam. Uitați chiar la această fizică în relație. Hostovanici, e vasfați în ele. Ați vor jumăr, vor aschideci. Nu-i mintați cu obiți, ci și-au înălis. Haba, tu n-ați scris, lichidați-ți, te vor uza bagnes. Iar ei pot chedă. Vă las eu cu zi-am zama ține, zama mea. Tu curesi, bai în sine curesi. Zovă ce frazez, Evones, te rogi, chedele de azi se lansades. E te da gavin, chedin e zelpnes. Iar când da da sis, te dăm de nas, vorbesc în iscomă sis. Te rechezi ai sunt pravedine. Fortun, cerchez, chedă. E v-am zis, ca la nu e bine. Hostați față iertire, ori nu te-am gheantă, să nu te-am gheantă. De răbuze vor mâng, a te las mâng. Mergi și nu-mi ne luntem. Mergi întem, ți-am gut iantem. Să da fosut iantem, chiar ți-a vorut iantem. Aca hut iantem, zulut iantem. Hăbatut iantem, iesasirut iantem. E mamă pohare în pasăna, sunt pochii în polor, în dumne. Vorbesc în el mecere mea, Hristos e parcheră, e Hristos e oda. Vede că între voi, ești poate la schenă, acepta. Iar mie polorin, anunov, a avut cu asta să mea. Fapt ales anul vorob, bet cu unii, evgari cu unii, anstelu, hortamani ghede. Gamete gam vor, dacă vin, dar mi zovă ce în gherhăți. Hai să-l bahni e alitne. Ortun gherhez, azada privis, satana in e mehki, și amutenen, mehkaz Hisusi, vastu zota ca multe. Și bai maschina. Կրկին շինեմ ես դեր, այո դեր, այսօր կրկի հուկանք բրկավ է ամաններ և գհանցնվինք ու այդ սուրբ ապերում տողվեր, այո դեր, եթե կարիքը գա պշրեմ եզի եմ նորը շինով դեր, այո գսկանք ով դեր, որ եմ դարիներ գանցնի այդ կավե ամանը գջեղկվի, կվիրավորվի, բայց այսօր այն օրն է, որ կանք խոստումանիք, որ մենք մեր մսերեն աչկերով երբ կալեցինք, այն ադերում, այս աման է ջերկվեցա։ Ներեմ ես իդեր, երեկ ու եկեղեցիտ սկսյալ ձարային ով դեր։ Մերը ամեն անգամ, որ աչկով նայեցանք, մեր մսերեն աչկերով, օգնեմ եսի, որ ասկի է, սրբությունը մեր հոգևոր աչքերով կալենք օգտեր, այս էր, թավիտար ու սրբիտ համեմատ էր, այդ ծանգացավ և ինգավ, որքայն ավելի մենք, ավելի սկուշ կյանք մաբրել ենք, այս չար մեղավոր աշխարի մեջ ովդեր, այս վերջին օրերում մեջ, որքայն ավելի սկաստ է պատրաստը լալով ովդեր, որդև կալը ու հայտնվիլը արդեն մոտեցած է ովդեր, օգնեմ ես իդեր, օգնեմ, օգնեմ, բետրոսի ես երկարիք մեր ձերկերը, ելնելու այն պոթորը ել, և միայն մեկ ձերկա, որ գարով է մեզ հանել, և այդ պոթորկոտ ալեկոց ծովում ուրականքնեցրել, անատուն ես, ու կանք մենք ամբողջ ուրինում այի, և այս եկերենցիով երկարիք մեր ձերկեր, և սենք դեր պարցրացում մեզ դեր,
Չլա կամ անգարով ենք, դու պարսվացուր, այ, մենք կգարձենք, որ անցանք, այո, գարմիրձովը եվ վերջ, բայց կիտացինք, որ մենք երկուքի տակավորության կաղակացիները դալով կեզ դիներ վայացնենք այս երկրի ուրա, մեկական պարոսները դալով, ոչ թե միայն եկեղեցի առաջնորդելու, այլ առաջնորդելու սրբության սրբոցը ուր դուն հոնք կգտնվիս, ով դեր, այո դեր, խմբով ինքանք, Մարիամի մեզքուց ու գերուկով, ամեն օր կուտեմ քրտնայինք, կու խոսքը կլսենք, ինչպես եղբայրս ասան, ոչ թե պատարմը միս մնե, այլ այնպես շահավիկ քեզնով, որ ով դեր անպաժանը լինանք, և մարդիկ տեսնեն, կու դեմքըդ, կու անձնավորությունըդ, և կու հոդըդ մեր վրայն էլ է ով դեր, և այն ադեմ, այն ադեմ, ուսիր և մարդիպ կտեսնեմ և պարավոր ենք ես եմ առահայիս։ Որդնե այս պահը շնուագար եմ, որ միշտ մեզի խոսած ես, հանդիմանած ես, ստապեցուցած ես, որպեսի ինչպես սիրելի զավակներում գնենք մենք, իպր մարմնավորներ ամեն գարիք այո, կուրկուրաս անոր և կհանդիման ես, և շալ անգամ կծեց ես, պարկ ունանգայի կավազանին համար, որ մեզ դոմեղի տարի, Հիսուսի անում։ Ամեն։